Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Պարզվում է, որ աշխարհի ամենամեծ սուտը հետևյալ արտահայտությունն է. «Կտեսնվենք»։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում Armenian Evening հաղորդաշարը։ Հինգշաբթի երեկոյան քսաներկուսն անց երեսուն մենք իհարկե եթերում ենք։ Եթերում ենք, որպեսզի հյուրընկալենք սիրված, ճանաչված, հետաքրքիր մարդկանց, հայկական երեկո միասին անցկացնենք, խոսենք, զրուցենք իհարկե եւ միասին ձեզ հետ միասին մի լավ ժամանակ անցկացնենք, երեկո անցկացնենք։ Այնպես որ, սիրելի հեռուստադիտողներ, ինչ եք անում դուք այս պահին, դուք այս պահին դիտում եք մեզ, ինչ ենք անում մենք, մենք ոնց որ ասած միշտ սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին, շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը։ Եթե ձեր շրջապատում կամ դուք ունեք վնասակար սովորություններ, ունեք կախվածություն եւ ցանկանում եք ձերբազատվել, ապա 911 Detox Center այն կազմակերպությունն է, որը օգնում է երկար տարիներ եւ լուծում է խնդիրը։ Այնպես որ եթե ձեր շրջապատում կան նման մարդիկ, հապաղել պետք չէ, պարզապես պետք է այցելել կամ զանգահարել 911 Detox Center։ Հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palm Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը պարզապես համալիր չէ, այլ առողջարան է, որովհետև այստեղ հյուրան շատ հարմարավետ համարներ եւ ամենակարևորը լողավազաններ տաք հանքային ջրով։ Այնպես որ եթե իրոք ունեք հանգստյան օրեր, ցանկանում եք լավ, լիարժեք անցկացնեք այդ հանգստյան օրերը եւ ամենակարևորը առողջարար, որովհետեւ մի հարց է պարզապես անցկացնել հանգստյան օրեր, ուրիշ հարց է, որ այն լինի առողջ, ապա Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը սպասում է ձեզ։ Զանգահարում եք 760 329 60 33, ամրագրում եք ձեր տեղերը, նստում եք մեքենան եւ գնում եք։ Հետո հետ կգաք։ Շնորհակալություն մեր գործընկերներին եւ շատ արագ ընթերցեմ այսօրվա ընդգրկված նորությունները եւ այնուհետեւ սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ Ամերիկացիների մեծ մասը, մոտ 72%, իրենց ֆինանսապես ապահով չեն զգում։ Այդ մասին վկայում են ամերիկյան ընկերության հարցման տվյալները։ Այն հարցին, թե ինչպես են նրանք դա պարզել, որ 72% իրենց անապահով են զգում, ընկերությունը բացատրեց, որ հենց փողի անուն են տալիս, հեռախոսները մարդիկ անջատում են եւ չեն պատասխանում։ Դպրոցական համազգեստը, որը կրել է դերասան Դենիել Ռեդքլիֆը «Հարի Փոթեր եւ Գաղտնի սենյակ» ֆիլմի նկարահանման հրապարակում, վաճառվել է 101 հազար դոլարով։ Եվ հենց նոր մենք ստացանք տեղեկություն, որ իրենց ֆինանսապես ապահով չեն զգում ոչ թե 72%-ը, այլ 71։ Կամ կմիանանք ընդամենը մի քանի վայրկյանից եւ սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Armenian Evening նախագծի հյուրն է շատ տաղանդավոր երաժիշտ, երգիչ Հայկ Մանուկյանը։ Հայկ ջան, բարի երեկո։ Երեկոներս բարի, Արմեն ջան։ Ուրախ եմ շատ քեզ մեր տաղավարում հյուրընկալել, շնորհակալ եմ հրավերքս չմերժելու համար եւ կարծում եմ հետաքրքիր զրույց կունենանք։ Միանշանակ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար եւ շատ ուրախ եմ գտնվել ձեր այս ջերմ Շնորհակալ եմ։ Դե մենք Հայկի հետ իհարկե, սիրելի հեռուստադիտողներ, արդեն իսկ առիթ ունեցել ենք, ուղղակի շատ կարճ, մի նախագծի շրջանակներում խոսեցինք, զրուցեցինք եւ պայմանավորվեցինք, որպեսզի անպայման միասին կհանդիպենք եւ ավելի մանրամասն կզրուցենք։ Հայկ ջան, դե բնականաբար հարցը, որը առաջինը տալիս եմ մեր հյուրերին, դա իհարկե թե ով էր այն մարդը կամ մարդիկ, ովքեր գտան տաղանդը երգչի եւ որոշեցին, որ պետք է երգես, բայց մինչ այդ հարցը տալը ես գիտեմ, որ դու ծնունդով Արենից ես, հրաշալի մի վայր, հրաշալի տեղ, Արենին, եւ մինչ առաջին հարցին անցնելը սեր դեպի գինի։ Հետաքրքիր բան ասեմ, մեր գյուղում երևի ավելի շատ գինի չսիրողներ են, քան սիրողներ։ Դա շատ վաճառում են, որովհետեւ այդ գիտես որն է, այն երբ որ ահավոր քաղցած ես, չէ՞ լինում, դե սկսում ես այս խորովածը պատրաստես, որ նստեք բան, հենց սկսում ես խորովածը պատրաստես, հոտից արդեն կշտանում ես, էլ դա չես ուզում ուտես։ Կամ այդ հուրից այնքան ջուր ես խմում, էլ բան չես ուտում։ Շատ լավ, Հայկ ջան, դե հիմա մի հատ խնդրեմ, ասա ոնց առհասարակ ստացվեց մուտքը դեպի երգ եւ երբ սկսեցիր, ով էր այդ մարդը։ Մարդիկ։ Ասեմ, իմ մուտքը դեպի երգարվեստ սկսվել է բավականին ուշ։ Ահա։ Դե չասեմ, որ մանուկ հասակում բոլորս էլ երգում ենք, երգել ենք, խփել ենք, պատուհանին կանգնել, պարել եւ այլն, բայց երգով սկսեցի ավելի լուրջ զբաղվել, ավելի ոնց որ հետաքրքրեց այդ ասպարեզը այն ժամանակ, երբ որ ես գնացի Մարաթուկ անսամբլ, ազգագրական երգի պարի անսամբլ։ Իսկ այնտեղ ոնց հայտնվեցի, ընկերս այնտեղ էր պարում, Եվ ասեց, գնաս երգել։ Ահա, ասեց, ինչի, բայց չես մտածում այդ մասին, որ գաս, փորձես։ Դա քանի տարեկան էր դու։ Դա արդեն ուսանող էի, 16։ Օ, արդեն ուսանող, ահա։ Բայց դու երգում ես սիրողական, այսպես քո համար։ Այո, այո։ Հետո արդեն գնացի այնտեղ, Մարաթուկ անսամբլ, ազգագրական երգեր, ամեն մեկը մի պատմություն, ամեն մեկը մի շրջանի բարբառով, հա, այսենց շատ հետաքրքիր ու ես ինքս սկսեցի տարվել այդ երգերով, ամեն երգը մի պատմություն էր, ազատագրական պայքարին նվիրված երգերը, ֆիդայիների մասին, ամեն մի, այսպես նրանց պայքարը, նրանց զոհվելու վայրը, օրը, բոլորը երգերի մեջ կան։ Ու դա ինձ հետաքրքրեց, կապեց, որպես ես պատմություն շատ եմ սիրում, ու որպես այդ պատմության մի մասնիկ էի նայում իմ ժողովրդի, ու սկսեցի այդ երգերը ուսումնասիրել ու ոնց որ հետաքրքրեց ինձ ավելի շատ, որովհետև կապված էր պատմության հետ։ Հրաշալի, իրոք։ Մենք դրան կանցնենք իհարկե, այսինքն այնուամենայնիվ մուտքը դեպի Մարաթուկ, հա, դու փաստորեն մենք զրուցում ենք իհարկե հաղորդումից առաջ, ես դա չգիտեի, իմացա, որ դու շատ ես սիրում պատմությունը եւ դու նույնպես նշեցիր, եւ եթե, հա, այսպես ավելի շատ երգով չտարվեր, երևի պատմաբան այսպես։ Ինձ շատ հաճախ հարցնում էին, ասում են, կոնսերվատորիա ես սովորում, ասում էի, չէ, ասում են, հա, պատմաբան ես։ Շատ լավ։ Ասում էի, չէ, բա ինչ ես։ Ասում էի, սովորում եմ ֆիզտեխ, ֆիզիկա-մաթեմատիկական դա էլ է հետաքրքիր, փաստորեն, այո, դու ինքդ շատ ես սիրել պատմություն, երգում ես, բայց նաև գիտեմ իհարկե, որովհետև, հա, այսպես ավելի դեպի թվաբանություն, հա, մաթեմատիկա ավելի շուտ ծնողներդ այսպես այդ ուղղությունով էին, որպես ինժեներներ, եւ նրանք քեզ խորհուրդ էին տվել, եւ դու սովորեցիր այնուամենայնիվ ֆիզիկա եւ մաթեմատիկա, հա, թվաբանություն։ Բայց դա պետք եկավ։ Երբեք չեմ կիրառել։ Դե երևի դե պետք եկավ, որովհետև դե ինչ որ միշտ գալիս է մի պահ, երբ որ գումար բան պետք է հաշվել, երևի միշտ պետք է լինում։ Չէ, միշտ այդ ժամանակ պետք է լինում։ Այդ ժամանակ պետք է լինում։ Մեր դպրոցում մեր ուսուցիչներն ասում են, չէ, ինչ էլ ուզում եք անեք, եթե նույնիսկ գնալու եք, չգիտեմ, միտեղ վերանորոգեք, այդ պատի մակերեսը պետք է հաշվել իմանաք, որ ձեր փողը ուզեք։ Չէ, դե առհասարակ ես գտնում եմ, որ յուրաքանչյուր առարկա, յուրաքանչյուր, դա կապ չունի, չսիրես թե սիրես թե չսիրես, այնուամենայնիվ ինքը պետք է սովորել, որ գոնե պրիմիտիվ, այսինքն մակարդակի, հա, այն բազային մակարդակ անպայման իմանալ։ Հիմա ես օրինակ լինեմ անկեղծ, իմ դպրոցական տարի եւ առհասարակ իմ ուղղվածությունը ավելի դեպի եղել է հումանիտար, ոչ թե ավելի տեխնիկական, բայց այնուամենայնիվ ես հանգիստ գիտեմ, որ օրինակ 2-ին գումարած 2 դա 5 է։ Շարունակենք մեր զրույցը։ Ուրեմն այդ թեմայով կուզեմ մի քիչ պատմել։ Դե ծնողներս արդեն ասացի, ինժեներներ են եղել, սովորել են պոլիտեխնիկական համալսարանում, ինստիտուտ, հա, այն ժամանակ երևի։ Դե այդ խոսակցությունն եղավ, թե ինչ պետք է սովորել։ Ես ներողություն եմ խնդրում, դե այն ժամանակ ես իհարկե չգիտեմ որ տարիների մասին էր, այն ժամանակ պոլիտեխնիկը եւ ճարտարապետական ինքը միասին էր, դե հետո առանձնացվեց, չէ՞, եթե Այո, այո։ Այդ խոսակցությունն էր արդեն, թե ինչ պետքա սովորենք։ Ես ուզում էի ընդհանրապես ինչ որ դիվանագիտական բան, միջազգային հարաբերություններ բան, բայց խոսակցության արդյունքում, քննարկումների արդյունքում ինձ ոնց որ ուղղություն տվեցին դեպի բնագիտական առարկաներ, մաթեմատիկա, ֆիզիկա եւ այլն։ Իսկ արվեստի մասին ընդհանրապես Հա, չէ։ դե դրա մասին Դե միշտ է տեսել են, որ սեր ունեմ, երգում եմ բան, բայց այդպես մնացել է ոնց որ լուսանցքում։ Բայց այս պատմությունը, որ պատմեցի, մի հատ դեպք հիշեցի Ազնավուրի կյանքից։ Ահա։ Ուրեմն իր գրքերից մեկում, կարծեմ, անցած օրեր։ Ահա, ահա։ Պատմում է, որ 30-ականներին, դե Եվրոպայում էլ նույն դժվար վիճակը եւ այլն, Ազնավուրը պատմում է, որ դիմել են համայնքի, հայ համայնքի առատաձեռն մարդկանց, որ իրենց հովանավորեն ուսում ստանալու համար։ Ասում է, ու մի ունևոր մարդ հովանավորել է, բայց ասելով՝ նորմալ մի բան կսովորես։ Ասում է, իսկ ինչ էր նորմալ բանը։ Իհարկե ոչ արվեստը։ Ու ասում է, գնացի ծովային առևտրի բաժին, ինչ որ հեռագրական դպրոց, որ սովորեմ տի տա տա տա, ասում է, միակ երաժշտական մոտ բանը այդ էր, այդ ձայներն էին։ Բայց այդպես։ Բայց հետաքրքիր, այո, դե համենայն դեպս, Հայկ ջան, ես գտնում եմ, որ գիտես, այնուամենայնիվ կյանքը բերում է նրան, որ դու այնուամենայնիվ զբաղվում ես որը որ նրանով, որը քոնն է, այո, որը քոնն է, դա շատ շատերի մոտ այդպես լինում։ Ամենակարևորը չհուսահատվել եւ իհարկե շարունակել այդ ուղղությամբ։ Այ հիմա արի մի քիչ ավելի դեպի գանք այդ Մարաթուկը, այսինքն ոնց ստացվեց, դու երգում էիր։ Ինձ ու ինձ։ Դու հա, դու հա, ինչ որ դե երևի Իմ ընկերական շրջապատում, ընտանեկան շրջապատում։ Իսկ ընկերդ, որ քեզ հրավիրեց Մարաթուկ, որ պարում էր, այնտեղ որքան ժամանակ էր պարում։ Երևի ինքն էլ էր նոր գնացել, մենք հասակակիցներ էինք, այո։ Ինքն էլ ինքը նոր էր գնացել, դրա համար ասաց, գիտես, թե Այո։ Ու այդպես գնացիր, հա, փորձաշրջան անցավ։ Պարերը շատ պրոֆեսիոնալ ձևով էին սովորեցնում հա, պարերը։ Իհարկե, Մարաթուկը։ Ես այդ որ տեսնում էի իրենց էներգիան, այսպես հելնում էին, դրդո երգում էին այդ ազգագրական երգերը, ես լրիվ կլանվում էի իրենց այդ շրջապատում։ Ի դեպ, դու քիչ առաջ ասացիր Մարաթուկում փաստորեն տարբեր, հա, բարբառով երգեր։ Դե տարբեր շրջանների եւ երգեր, եւ պարեր։ Ես ինչ եմ ուզում ասեմ, կարող եմ մի հատ վերհիշես մի փոքրիկ տող ինչ որ մեկ բարբառով, թե դժվար հիմա կլինի վերհիշել։ Չէ, դժվար։ Հիմնականում դե ես հիշում եմ օրինակ Սասնո բարբառով, բայց վստահ չեմ, որ դա հենց Սասնո կարող է եւ փոփոխության է ենթարկվել։ Լավ, դա արդեն քանի տարի փաստորեն արդեն Մարաթուկում երգեցիր եւ 20-ից ավել տարի առաջ ա եղել, չէ։ 13 թվին նշվեց Մարաթուկի 30 ամյակը։ Օ, 10, այսինքն 13 թվին մենք որպես երիտասարդներ առանձին խումբ էին մեզ կազմել, իրենք հավաքվեցին տարբեր աշխարհի տարբեր մասերից եկան, Ամերիկայից, Եվրոպայից եկան, հավաքվեցին, իրենք ավագներով 30 ամյակը նշեցին, Մգրո Սարգսյանի անվան ազգագրական երգի պարի անսամբլ, ու մենք էլ երիտասարդներս որպես իրենց շարունակություն, ու այդպես էր բեմադրությունը, բանը, որ մենք իրենց գործը շարունակում ենք։ Դե դրանից հետո փաստորեն շարունակեցիր էլի երգելը, համարյա դե մինչև արդեն տեղափոխումը Միացյալ Նահանգներ։ Շարունակեցի, բայց արդեն մի քիչ ոճային տարբերություններ, փորձեցի քաղաքային ոճ եւ այլն։ Հա, երևանյան այսպես ֆոլկլոր, բայց դա այսինքն առանձին Մարաթուկից դուրս։ Այո, իհարկե։ Մարաթուկից դուրս։ Բայց այնուամենայնիվ քեզ հարազատ ես զգում ավելի այդ ազգագրական երգերը, թե Ես ինձ հարազատ եմ զգում, ունկնդիրն ինձ հարազատ է զգում, միշտ ասում են՝ «Դա է քոնը, դա է քոնը»։ Դե համենայն դեպս կարծում եմ, իհարկե քոնը քոնը, բայց պրոֆեսիոնալ երգիչը իհարկե երգում է ամեն ինչ շատ լավ եւ դու դրանում իհարկե մենք բազմիցս իհարկե քո կատարմամբ համոզվել ենք։ Հայկ ջան, եւ փաստորեն արդեն գանք մի քիչ մեր այսպես տարիները կարելի ասել, մեր օրեր արդեն հա համարյա արդեն տեղափոխում Միացյալ Նահանգներ, հա, եթե չեմ սխալվում, արդեն մոտ 5 տարի, 4-5 4-5 տարի, հա, դե մի քիչ համարյա առաջ ընկել է։ Լավ, իսկ այդ դեպքում իհարկե դե գաղտնիք չէ, որ այստեղի մենք շատ ենք խոսում դրա մասին, իհարկե գալ այստեղ շատ միանգամից միջավայր փոփոխել եւ այլ, դու էլ փաստորեն որ տեղափոխվել ես այստեղ, այդքան էլ երիտասարդ չէ։ Նու երիտասարդ ես, բայց դե 15 տարեկան չես եղել, հա, դպրոցական։ Այնուամենայնիվ դժվար չէր եւ որքան է հիմա քեզ, այսինքն արդեն այսպես լավ ես քեզ զգում կամ դեռ չես համակերպվել, որովհետեւ դե մի քանի տարի պետք է համակերպվելու համար, դե չնայած մարդիկ կան, որ 30, 40, 50 տարի ապրել, այնուամենայնիվ չեն կարողանում համակերպվել, բայց հիմա քեզ մոտ դա ոնց է։ Առաջին երևի 3 տարին, հիմա շատ չի անցել 3-ից, 3.5-ն է։ 4-ին ենք մոտենում։ Առաջին 3 տարին միշտ այդ հակասական մտքերը, տրամադրություններն ինձ մոտ կային։ Ինչի եմ ես ստեղ, ես այստեղ պետք է մնամ, թե ոչ, բայց հիմա ոնց որ համոզել եմ ինձ, որ այստեղ եմ։ Արդեն համոզել եմ։ Գոնե հիմա այստեղ եմ։ Էլ ոնց որ հետ նայել եւ այլն, ինչ որ մտքերի դե մեջ։ Առհասարակ այո, կարծում եմ իհարկե, առհասարակ գտնում եմ իհարկե, որ յուրաքանչյուր քայլ մարդ որ անում է, առաջին հերթին հետագայում պետք չէ զղջալ ոչ մի առումով, որովհետեւ իհարկե մի դուռ կարող բացվի, մի դուռ կբացվի, մի դուռ կփակվի, դրանում չի հարցը, հարցը նրանում է, որ յուրաքանչյուր մարդ չփոշմանի իր քայլի համար, դա շատ կարևոր է, որքանով դա հետո կլինի սխալ, որքանով լինի ճիշտ, դե հետո գիտես ինչ կա, մի կա հայերեն ասեմ դա, ռուսերեն ասում, ասում ով ռիսկի չի դիմում, շամպան չի ըմպում, չէ՞։ Պետք է մի քիչ էլ տվյալ պարագայում, դե քո դեպքում երևի որոշակի ռիսկի ես դիմել։ Դե, բնականաբար։ Շատ լավ։ Եվ հիմա ինչ առհասարակ մտածում ես, ինչպես, այսինքն այստեղ երգում ես, շարունակում ես երգել, մի քիչ ես ուզում ավելի ընդլայնվես, թե առայժմ շարունակում եմ, այսինքն որ նոր է եկել, ավելի ակտիվ էի ոնց ավելի ակտիվ էի, հա։ Հետո երևի պետք էր որ դադար տայի մի քիչ, հասկանայի որ այդ նույն ուղղությամբ եմ շարունակում, թե մի քիչ մի բան փոխում եմ, թե ինչ եմ անում։ Հիմա նոր երգեր ունեմ, որ առաջիկայում պատրաստվում եմ արդեն։ Դե Հայկ ջան, մենք քիչ ուշ անպայման կզրուցենք իհարկե մոտակա այսպես նախագծերի մասին եւ մոտակա նախագծերի մասին կզրուցենք եւ եւս մեկ հարց եմ ուզում տալ, ըստ քեզ օրինակ երգիչը, դե դու տվյալ պարագայում ես ոնց հասկացա երաժշտական որպես բարձրագույն կրթություն չունեմ։ Չունես, ահա։ Ես ինչու եմ ուզում հարցնել, այդ հարցը քեզ ուղղել, օրինակ դու գտնում ես, որ այնուամենայնիվ երգիչը պրոֆեսիոնալ համարվում է, եթե չունի բարձրագույն կրթություն, թե ինքը կարող է առանց դրա էլ լինի պրոֆեսիոնալ։ Առանց դրա էլ կարող է լինել պրոֆեսիոնալ, բայց ինձ թվում է կարևոր բան է։ Դե հիմա օրինակ դու զգացել ես, որ քեզ օրինակ պակասում է։ Իհարկե։ Զգացել ես։ Իհարկե զգացել եմ։ Օրինակ, ընկերներ ունեմ, ովքեր կոնսերվատորիայում են սովորում, ինձ ասում էին, մենք քեզ նախանձում ենք։ Դու էլ ես մեր նման երգում, դու բայց ուրիշ մասնագիտություն էլ ունես։ Մենք չունենք, մերը էս է, ինչ սովորում ենք, այդ անում ենք, դու էլ ես այդ անում, բայց դու ուրիշ մասնագիտություն էլ ունես։ Տարբեր ձև կարելի է մեկնաբանել իհարկե, բայց կարծում եմ կրթությունը կարևոր է։ Երաժշտական կրթություն ունենալ, բազային կրթություն ունենալ իհարկե։ Դե համաձայն եմ իհարկե, բայց նաև իհարկե շատ կարևոր է ոչ միայն պրակտիկ, հա, պրակտիկան, այսինքն երգելը, որովհետև դա նույնպես շատ կարևոր է։ Հայկ ջան, դեմ չես, որպեսզի մենք անցնենք մեր հաղորդման երկրորդ էջին։ Անցնենք։ Մեր հաղորդման երկրորդ էջում մենք միասին կլսենք երգեր, կգուշակես երգի բառերը, ես պարզապես հիշեցնեմ, սիրելի հեռուստադիտողներ, եւ մեր Հայկին հիշեցնեմ նույնպես, որ մենք լսելու ենք տարբեր երգերից երեք հատվածներ, կարճ երգ ընդհատվելու է, որից հետո ես քեզ 4 տարբերակ ասելու եմ եւ դու պետք է ճիշտ տարբերակ ընտրես։ Ի դեպ դու ասացիր, որ երգել ես փաստորեն ազգագրական երգեր, հիմա մի քիչ ավելի ոճային երևանյան, ֆոլկլոր եւ այլ, իսկ երբևէ ինքդ փորձել ես ստեղծագործել, գրել օրինակ, ասես նստես մի օր ասենց երգ գրես։ Երգ եղել է առաջին երգը, որ գրվել է, դա եղել եմ բանակում։ Հա, ինչ հետաքրքիր։ Ու այդ երգը գրել եմ ապրիլյան պատերազմի օրերին, մի քանի օր հետո, այդ ոնց որ խրամատում քայլելուց, բան, այսպես երգը ծնվեց 20 թվականին դա, բայց արդեն ձայնագրեցի, որովհետև զգացի, որ եթե չձայնագրեմ, ես կորելու է այս երգը։ Ձայնագրեցի ու հետո էլի եղել են երաժշտություն չէ, բայց խոսքեր գրում եմ։ Խոսքեր գրում ես։ Իսկ Մի փոքրիկ հատ հիմա կարող ենք ակապելլա այդ քարոլ, այո։ Այո, իհարկե։ Շատ կարճ։ Եվ հետո արդեն անցնենք մեր Միկրոֆոնով երգեմ։ Չէ, այսպես, այսպես, հետո միկրոֆոնով արդեն հետո։ Աղոտ լույսի տակ նստած էիք հացի, հանկարծ լսվեց պայթյուն, սարից դիմացի, զենքեր վեր առաք, թիկունք թիկունքի, հայկյան նետի պես սլացաք մարտի։ Շնորհակալություն, բրավո։ Ես եմ շնորհակալ։ Այս նվիրել եմ բոլոր մեր զոհված զինծառայողներին, ովքեր զոհ գնացին ապրիլյան պատերազմի ժամանակ։ Հավերժ փառք։ Հայկ ջան, դեմ չես, հա, փաստորեն անցնենք հիմա մեր այսպես մի փոքրիկ խաղին, ամենայն դեպս զգուշակում ենք, փափուկ անցում կատարենք։ Փափուկ անցում կատարենք։ Դե երգերը իհարկե կարող է դու լսել ես, կարող է չես լսել, դա կապ չունի, կարող են ճանաչված լինել, կարող են չճանաչված։ Ի դեպ, ազատ ժամանակ դու ինչ երգեր ես առհասարակ սիրում լսել։ Ամեն ինչ լսում եմ։ Ամեն ինչ լսում ես։ Ասեմ, սիրում եմ հետ գնալ 60-70-ականների իտալական այն օրկեստրը, որ երգում են, այդ երգերն եմ փորփրում։ Ասեմ, շատ նմանություններ եմ տեսնում, որ երգեր կա, որ հայկական ինչ որ բաներ են վերցրել։ Իսպանական երգեր եմ շատ լսում, իտալական, նեոպոլիտանական երգեր եմ լսում։ Իսկ քո երգերը չես լսում այդ։ Իմ երգերը սկզբից լսում եմ։ Երգերը սկզբից լսում եմ, հետո էլ չէ, շատ լավ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, միասին հիմա անցնում ենք մեր հաղորդման երկրորդ էջին եւ Հայկ Մանուկյանի հետ միասին կփորձենք գուշակել երգի բառերը, դուք իհարկե նույնպես ակտիվորեն մասնակցում եք։ Եվ Հայկ ջան, սկսենք։ Գնաց։ Առաջին երգի հատվածը խնդրեմ միասին լսենք։ Երանի մեկ անգամ էլ ագա, աչքերիս մեջ նայեր մեկ անգամ տար, ու նոր թողներ ինձ մենակ, թողներ հեռանար։ Հիմա ես ինչ պիտի անեմ, ասա որտեղ քեզ որոնեմ, եթե կյանքում քեզ չգտնեմ։ Հիմա ես ինչ պետք է անեմ, որտեղ քեզ որոնեմ, եթե կյանքում քեզ չգտնեմ, առաջին տարբերակը՝ սիրուց կմեռնեմ, եթե կյանքում քեզ չգտնեմ, սիրուց կգժվեմ, եթե կյանքում քեզ չգտնեմ, վիզդ կպոկեմ, եւ չորրորդ տարբերակը, եթե կյանքում քեզ չգտնեմ, հեչ էլ իս գտնեմ։ Ես առաջարկում եմ հեչ էլ իս գտնեմ։ Օրինակ, չորս տարբերակն էլ խելքին Այո, այո, եթե կյանքում քեզ չգտնեմ, հեչ էլ իս գտնեմ։ Մարդը չի գտել եւ այսպես ավելի ռեալիստորեն է մոտենում խնդրին։ Այո։ Սիրուց մեռնելը հավանական տարբերակ եմ համարում, բայց քանի որ մենք մի քիչ սիրում ենք գժական սերեր, երևի սիրուց կգժվեմ։ Սիրուց կգժվեմ։ Մենք նորմալ սերեր չենք սիրում։ Հիմա դա նորմալ սեր է, չէ՞։ Վերջում միշտ պետքա ծեծել անպայման։ Լավ, եթե Եկեք սիրուց կգժվեմ տարբերակ։ Եթե կյանքում քեզ չգտնեմ, սիրուց կգժվեմ։ Այո։ Դա իմ վերջնական պատասխանն է։ Սիրուց կմեռնեմ, չէ, փաստորեն։ Չէ, չէ, մեռնել պետք չի, պետքա որ գժվես, այդ էմոցիան զգաս, դե որ մեռնես, դե էմոցիան, դե էմոցիան վիզդ պոկելն էլ է էմոցիա։ Չէ։ Չէ։ Չէ, այդ դիմացինին ես անում։ Դու պիտի գժվես։ Ա, դու ինքդ քո վրա պետք է, այսինքն դու քեզ պետք է վատը զգաս։ Դու քեզ պետք է գժվցնես, գցես ներս։ Այո, այո։ Շատ լավ, եթե կյանքում քեզ չգտնես, սիրուց, եթե կյանքում քեզ չգտնեմ, սիրուց կգժվեմ։ Այս տարբերակը ընտրեց Հայկը, լսենք ճիշտ տարբերակը, գուցե դա է ճիշտ, եւ անցնենք երկրորդ երգի հատվածին, խնդրեմ։ Հիմա ես ինչ պիտի անեմ, ասա որտեղ քեզ որոնեմ, եթե կյանքում քեզ չգտնեմ, սիրուց կգժվեմ։ Դա ջան, լսել էր այս երգը։ Բացարձակ։ 1-0, բրավո։ Եթե կյանքում քեզ չգտնեմ, այո, շատ, կարծում շատ ճիշտ գտավ Հայկը, եթե կյանքում քեզ չգտնեմ, սիրուց կգժվեմ, այո։ հետաքրքիր իհարկե տարբերակ է, բայց երևի այդքան շատ չի, բայց օգտագործում, հա, ավելի շուտ։ Սիրուց գժվել է։ Հա, եթե կյանքում չգտնեն սիրուց կգժվեն, ինձ թվում այդքան չէ։ Մեկ-մեկ խելագարվել են ասում, բայց նման է գժվելու։ Եթե կյանք չգտնեն, գտնել կտան։ Ինչ-որ մարդ կկանչեն, որ գտնեն։ Գտնող կպահեն մոտները։ 1-0 Հայկը հաղթում է, սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ դուք նույնպես ճիշտ գուշակել եք, Հայկ ջան, դե երկրորդ երգի հատվածը խնդրեմ լսենք։ Երբ քեզ հետ եմ ամեն մի օր ծնունդ է, երբ դու չկաս կյանքը կարծես անդունդ է, քո ծնունդի ես բերել եմ ծաղիկներ։ Խոսքը գնում է ծնունդի մասին, հա, որ գնում է ծնունդ։ Հա, քո ծնունդին ես բերել եմ ծաղիկներ։ Եվ անհամար։ Չէ, անհարմար չէ։ Անհամար։ Չէ, անհամար չէ։ Անհարմար։ Ուրեմն ես բան, մի ծաղիկ ես դնում, ինչ անհարմար բան ստացվեց։ Քո ծնունդին ես բերել եմ ծաղիկներ, ծաղիկն ինչ է, փող եմ բերել քեզ նվեր։ Առաջին տարբերակը։ Երկրորդ տարբերակը, քո ծնունդին ես բերել եմ ծաղիկներ եւ իմ սերը քեզ եմ նվիրել։ Երկրորդ տարբերակը։ Քո ծնունդին ես բերել եմ ծաղիկներ, ծաղիկ ինչ է, սիրտս լինի քեզ նվեր։ Երրորդ տարբերակը։ Եվ քո ծնունդին ես բերել եմ ծաղիկներ, ինձ ասեցիր, ոնց թե մենակ ծաղիկներ, այ երիտասարդ։ Ոնց բերել ես տնենց տաս։ Տնենց հետ տաս շպրտի։ Այո։ Բայց դե ուր տանի սահմանները Այս երգին մի պետքա չի կարող բան, Լատվիային ուղարկում կարծեմ։ Հա, դե լավ։ Տենց ինչ որ բան նայեց։ Քո ծնունդին ես բերել եմ ծաղիկներ, ծաղիկ ինչ է, փող եմ բերել քեզ նվեր, եւ իմ սերը քեզ եմ նվիրել, ծաղիկ ինչ է, սիրտս լինի քեզ նվեր, եւ ինձ ասեցիր, ոնց թե մենակ ծաղիկներ։ Հիմա այս երգը պատկերացնեմ, քանի բաժակ խմած լինենք, որ այս երգը երգենք։ Չէ, դե այստեղ իհարկե առավել եւս այդ ասելուց հետո է սկսում արդեն խմել, ոգելից խմիչքներ օգտագործել, որովհետև բերում ես ծաղիկներ, բայց պետք է ընդունի, որ խմես, այսինքն պետք է փող էլ տանես, որ ընդունի, ուրեմն բա մենակ ծաղիկով ով կընդունի քեզ։ Այսինքն եթե գնում ես ծնունդի, առանց մենակ ծաղիկով չի կարելի։ Չէ, փող պիտի տանես։ Ըստ երգի սյուժեի պետք է առաջի տարբերակը լինի։ Հայկին միշտ կանչեք ձեր ծննդյան տարեդարձները։ Ինձ մի կանչեք, Հայկին կանչեք։ Եվ փողն ես փաստորեն ուզում ընտրես։ Հա, առաջի տարբերակ։ Այսինքն քո ծնունդին ես բերել եմ ծաղիկներ, ծաղիկ ինչ է, փող եմ բերել քեզ նվեր։ Երկրորդն ինչ էր։ Երկրորդը եւ իմ սերը քեզ եմ նվիրել։ Այդ պետք է լինի, բայց չգիտեմ ոնց է։ Չնայած դե գիտես ոնց է, դե ընդունված է, հա, դե ծաղիկներ են բերել, փող էլ են բերում։ Ծաղիկ են բերել, սերել են բերել, բնականաբար, բայց չգիտեմ, այս տարբերակը ինչ է խառնել իրար։ Որքան էլ ցանկանան, այդ ծրարի մեջ ծաղիկը չի տեղավորվի։ Մեկը պիտի փող տան։ Այո։ Ես էլ եմ դա ասում։ Ծաղիկն ինչ է, փող են բերել քեզ նվեր։ Ինձ թվում է այս երգը տենց եք սարքել։ Շատ լավ։ Ես չեմ սարքել, երգել են։ Այս իրական դեպք է, այն որ կինոնկարը հիմնված է իրական դեպքերի վրա։ Եթե իրական դեպքերի վրա, երկրորդ տարբերակը, բայց եթե հումորային։ Չէ, դե դու պետք է ընտրես, որը ճիշտ է։ Որովհետև եթե իրական է, ստե կասի ինձ ասացիր ոնց թե մենակ ծաղիկներ, բերմծը ոնց թե մենակ ծաղիկներ։ Սեղան եմ դրել, աթոռա, ոնց թե մենակ։ Առաջ տարբերակ։ Ծաղիկն ինչ է, փող եմ բերել քեզ նվեր։ Շատ լավ։ Քո ծնունդին ես բերել եմ ծաղիկներ, ծաղիկն ինչ է, փող եմ բերել քեզ նվեր։ Այս տարբերակը ընտրեց Հայկը, լսենք ճիշտ տարբերակը եւ արդեն երրորդ երգը միասին կփորձենք գուշակել, խնդրեմ։ Երբ քեզ հետ եմ ամեն մի օր ծնունդ է, երբ դու չկաս կյանքը կարծես անդունդ է, քո ծնունդի ես բերել եմ ծաղիկներ, ծաղիկն ինչ է, սիրտս լինի քեզ նվեր։ Այո, սիրտս լինի քեզ նվեր, Հայկ ջան, ոչ թե փողը։ Լավ։ Բայց դե հա, ես իհարկե ավելի, դու ավելի ռեալիստորեն մոտեցար, որովհետև ավելի հումորային։ Որովհետև այո, մեկը գար ասեր, ծաղիկ, ինչ է, սիրտս բերեմ քեզ նվեր, էլի կասի ձեռ ես առնում դիմաց։ Սիրտդ ինչ եմ անում։ Սիրտդ ինչ եմ անում։ 1-1։ 1-1, Հայկ ջան, եւ հիմա երրորդ վերջի երգը պետք է ճիշտ գուշակենք, որպեսզի կարողանանք միասին հաղթել։ Այո։ 1-1, սիրելի հեռուստադիտողներ, եւ հիմա միասին լսում ենք արդեն երրորդ վերջին երգի հատված։ Վերջ, ընդհատվեց։ Դե սկիզբը չգիտեմ ինչ էինք երգում, բայց չէ՞ զույգ էր, այսպես զուգ երգ էր։ Զուգ երգ էր։ Այո, զուգ երգ էր։ Այդ պարզ էր։ Ամեն անգամ հիշելով քեզ, հիմա շարունակությունը։ Ամեն անգամ հիշելով քեզ, կարծես տեսնում եմ քեզ, առաջի տարբերակ։ Ամեն անգամ հիշելով քեզ, մոռանում եմ, որ իմը չես, երկրորդ տարբերակ։ Ամեն անգամ հիշելով քեզ, մտքում նորից պաչում եմ քեզ, երրորդ տարբերակը, եւ ամեն անգամ հիշելով քեզ, 100 դոլարս հիշում եմ ես։ Այն ծաղիկ բերողին բերենք այս 100 դոլարը Այո, 100 դոլարը տուր, այդ մարդու պարտք ա տվել, չկա։ Կարծես տեսնում եմ քեզ, մոռանում եմ, որ իմը չես, մտքում նորից պաչում եմ քեզ, 50 դոլարս հիշում եմ, կամ 100 դոլարս հիշում եմ ես, որ այս պարագայում նույնն է, որովհետև ժամանակին 100-ը, առաջ 50 էր, հիմա տենց ինֆլյացիան արդեն տվել կերել է մեզ, արդեն խժռում է ինֆլյացիան բոլորիս, էլ փողը գին չունի։ 70-ականներին 15 դոլարի 70 դոլար, 70-ականներին 72 100 դոլարով կարելի էր ամուսնանալ։ 100 դոլարով 100 դոլարով կարելի էր ասել։ Ուրեմն այս երգի հետ կապված ինչ տարբերակ ընտրենք։ Ընտրում ենք Որը։ Երկրորդը ո՞րն է։ Երկրորդը մոռանում եմ, որ իմը չես։ Որ իմը չես։ Ինձ թվում է այդ մեկն է։ Այսինքն ամեն անգամ հիշելով քեզ, մոռանում եմ, որ իմը չես։ Իսկ ամեն անգամ հիշելով քեզ, կարծես տեսնում եմ քեզ, ոչ։ Ես չեմ համոզում, ուղղակի։ Հիշելով քեզ, կարծես տեսնում եմ քեզ։ Այս երգի մեջ այդ կարա լինի, բայց Կարա լինի։ Իսկ ամեն անգամ հիշելով քեզ, մտքում նորից պատժում եմ քեզ, որովհետև միայն մտքում կարող է պատժի, որովհետև ինքը հիշում է նրան։ Դե մտքում հիշում է, կարա չպատժի։ Հա, դե մտքում հիշում է, կարա չպատժի, միանգամից առանց պատժելու։ Ինչ ուզի Գործի Երկրորդ տարբերակ։ Մոռանում եմ, որ իմը չես։ Այո։ Կարծում ես տեսնում եմ քեզ, չէ։ Չէ, դե հիշում եմ քեզ, կարծես տեսնում եմ քեզ, մի քիչ։ Ամեն անգամ հիշելով քեզ, մոռանում եմ, որ իմը չես։ Այս տարբերակը ընտրեց Հայկը, ճիշտ է դա թե ոչ, թե ճիշտ է դա թե ոչ, մենք հիմա լսենք եւ արդեն անցնենք առաջ, խնդրեմ։ Կարծես տեսնում եմ քեզ։ Ես էլ էի մտածում, որ ոնց, որ այս բայց ոնց։ Ես էլ էի մտածում, որ այս երգի մեջ այդ տարբերակը ռեալ աշխատող է։ Ոչինչ, այդ չէ։ Կարևորը չոր հաշիվ չի, Կարող այո, զրոյի վրա 2 չենք։ 1, այո, շատ լավ։ Շատ լավ, շնորհակալություն Հայկ ջան, գեղեցիկ իհարկե խաղի համար եւ հիմա անցնենք առաջ։ Այ հիմա մի քիչ խնդրեմ, մինչ մեր հաղորդման ավարտին քեզ մի փոքրիկ խնդրանքը մեր դիմենք, խնդրանքով մի փոքրիկ այ պատմես ինչ նոր երգեր ունես, ինչ նոր նախագծեր եւ ես գիտեմ, որ վերջերս մի լավ միջոցառում տեղի ունեցավ Mother's Day, այո, որտեղ դու նույնպես մասնակցում ես եւ մի քիչ պատմես առհասարակ ինչ է սպասում, ինչ մտքեր կան։ Mother's Day-ին շատ հետաքրքիր միջոցառում ունենք։ Այնքան հագեցած էր, որ երգերի երևի կեսը մնաց։ Չհասցրինք երգել, որովհետև այո, այդքան հագեցած էր ծրագիրը։ Բայց շատ լավ անցավ, շատ ուրախ էին։ Ժողովուրդը լավ ուրախացան, նշեցինք մայրիկների օրը։ Ուրեմն առաջիկայում պատրաստում եմ մի երգ, Գևորգ Էմինի բանաստեղծության վրա եմ գրել։ Մի օր գնացի տուն, այդպես այդ բանաստեղծությունը լսել էի, Facebook-ում կար, դրված էր։ Շատ սիրեցի այդ տեքստը։ Գնացի մտա սենյակ, ասի ինձ ձեն չեք տալի, ես պետք է մի բան անեմ։ Ինչ որ տենց երաժշտական բաներ եկան մտքիս, հետո Ռազմիկի հետ Բաղդասարյան հաջորդ օրը ասի, «Ռազ, սենց բան եմ մտածել, հələ մի հատ արի նստի դաշնամուրի մոտ տենանք ինչ ենք անում»։ Ու շատ հետաքրքիր սիրուն երգ սարքեցինք, այո, արդեն գործիքավորումը կա, ամեն ինչ կա։ Շուտով արդեն կլինի։ Այո։ Շատ լավ, դե սիրով կսպասենք, հետաքրքիր է, իրոք, ես առհասարակ կարծում եմ, որ մեր մեծանուն բանաստեղծների այդ խոսքերը, բառերը, որովհետև մի օրինակ, դե ինձ համար իհարկե Համո Սայանը իր բանաստեղծություններով եւ երգերը, որ գրվել են Համո Սայանի խոսքերով, դա պարզապես դա մի գագաթնակետ է։ Շատ լավ։ Հայկ ջան, դե քեզ մաղթում ենք իհարկե հաջողություններ, նոր երգեր եւ իհարկե փոքրիկ խնդրանք հաղորդման ավարտին, մեր հյուրերին չենք թողում, մեր սիրելի երգիչ երգչուներին առանց մի երգերի, եւ քեզ նույնպես կխնդրենք մի երգով նույնպես ողջունես բոլորիս, նվիրես այդ հաճելի պահերը եւ եթե չեմ սխալվում, մենք երևանյան Այո, իհարկե։ Երևանյան երգերից կլսենք, որը կարծում եմ անմահ երգեր են եւ միշտ լսվել են, լսվում են եւ կլսվեն։ Հղում անելով ձեր հաղորդման վերնագրին Armenian Evening, այո, ես էլ մտածեցի Երևանյան evening անենք։ Շատ լավ։ Դե ընտիր։ Հայկ ջան, դե խնդրում եմ դու պատրաստվես, մինչ, հա, խնդրեմ, սա խոսափողը քեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, մի քանի րոպե մինչ Հայկը կպատրաստվի եւ մենք սիրով իհարկե կլսենք նրա երգը եւ բոլորս միասին իհարկե Երևանյան գիշերներ մտովի իհարկե կհայտնվենք մեր սիրելի Երևանում։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ նշել մեր գործընկերներին, ովքեր օգնում են, աջակցում են եւ մենք միասին ստեղծում ենք արդեն երկար տարիներ մեր նախագիծը։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը, որը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն եւ վերադարձնում է լիարժեք կյանքի։ Պրոֆեսիոնալները, ովքեր այստեղ աշխատում են, մասնագետները, շատ շատերին օգնել են, այնպես որ մի հապաղեք, նույնպես դիմեք։ Հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը ձեզ առաջարկում է հարմարավետ համարներ, լողավազաններ տաք հանքային ջրով, մի խոսքով բոլոր հարմարությունները մեկ տեղում, առողջարան, մի խոսքով։ Հեռախոսահամարն է 760 329 60 33։ Շնորհակալություն մեր գործընկերներին եւ Հայկ ջան, պատրաստ ենք։ Միանշանակ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, վայելում ենք հաճելի րոպեները հենց այս պահին, ուղիղ եթեր, Armenian Evening, Հայկ Մանուկյան, Երևանյան գիշերներ։ Մի գնա, մի գնա, սիրելիս, մի նայիր, մի տանջիր ինձ այդպես, տես սիրո արցունքներն աչքերիս, ծնկաչոք աղաչում եմ ես քեզ։ Աշխարհում սիրեցի քեզ միայն, սիրեցի, պաշտեցի քույրի պես, ու հիմա լալիս եմ ես անձայն, ու անխոս հայացքով նայում քեզ։ Աշխարհում սիրեցի քեզ միայն, սիրեցի, պաշտեցի քույրի պես, ու հիմա լալիս եմ ես անձայն, ու անխոս հայացքով նայում քեզ։ Դու կաս իմ սրտի մեջ, սիրելիս, սրտի մեջ դեռ վաղուց։ Ախ, եթե դու հեռանաս, սև աչերս մոռանաս, հաստատ գիտեմ սիրել եմ, սիրո համար տանջվել եմ։ Ախ, եթե դու հեռանաս, սև աչերս մոռանաս, հաստատ գիտեմ սիրել եմ, սիրո համար տանջվել եմ։ Դու մի նայիր ինձ այդպես, հայացքով քո հմայիչ, խորությամբ քո աչքերի, ինձ մի տանջիր, մի գերի։ Դու մի նայիր ինձ այդպես, հայացքով քո հմայիչ, խորությամբ քո աչքերի, ինձ մի տանջիր, մի գերի։ Այլ աչեր կան իմ սրտում, գիշերների նման սև, գիշերների նման մութ, այլ աչեր կան իմ սրտում, այլ աչեր կան իմ սրտում, գիշերների նման սև, գիշերների նման մութ, այլ աչեր կան իմ սրտում, այլ աչեր կան իմ սրտում, այլ աչեր կան իմ սրտում։ Շնորհակալ եմ։ Հայկ ջան, շնորհակալ եմ անչափ քեզ, հրաշալի րոպեներ, հրաշալի երեկո և իհարկե մաղթում եմ նորանոր հաջողություններ քեզ, նոր ստեղծագործություններ և իհարկե նոր հաջողություններ, հաղթանակներ։ Շնորհակալ եմ շատ, Արմեն ջան, շատ ուրախ էի այստեղ գտնվելուս համար։ Ձեզ անխափան եթերներ և միշտ հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ հայկական երեկո, եւս մեկ Armenian Evening մոտեցավ իր ավարտին։ Մոտեցավ իր ավարտին այսօր, բայց անպայման իհարկե հաջորդ հինգշաբթի կրկին կհանդիպենք MJ հեռուստաընկերության ուղիղ եթերում եւ իհարկե կասենք եթերում Armenian Evening-ն է։ Այս պահին իհարկե ավարտում ենք, առողջ եղեք, մինչ նոր հանդիպում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում, Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։